Ողջույն, Սիվիլների թաղավարում այսօր հյուրընկալել եմ Ակցեռն Հոլդինգի նախագահ Հակոբ Բաղդասարյանին։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան։ Վերջին 1 տարում, 1.5 տարում, պարոն Բաղդասարյան, բավական ակտիվություն է մտել շինարարության ոլորտում, որը որ նաև խոսում է նրա մասին, որ գործարքները տների արգու վաճառքի, բնակարանների արգու վաճառքի, անշարժ գույքի ընդհանրապես արգու վաճառքի վերաբերյալ գործարքների թիվը բավական աճ է գրանցել, դրա մասին խոսում են քաղաքական գործիչները, տնտեսագետները եւ այլ եւ այլ։ Բայց նաեւ հակառակ միտումի մասին են խոսում, որ որոշակի փուչիկներ են սկսում ձևավորվել անշարժ գույքի շուկայում։ Մենք խնդրում ենք մի փոքր կարճ ներկայացնել, որպես մարդ, որը որ ամեն օր զբաղվում է անշարժ գույքի շուկայի հարցերով, անշարժ գույքի շուկայի մեջ է հենց։ Ինչ է կատարվում հիմա ձեր ոլորտում։ Ձեր նախաբանի մեջ բավականին ընդգրկուն էր եւ ասենք համարյա բոլոր էլեմենտներից իր մեջ պարունակում է։ Ես հիմա ավելի կմանրամասնեմ եւ ավելի մանրակրկիտ ձեզ կներկայացնեմ իրավիճակը։ Երևի ճիշտ կլինի դիտարկեն 2 տարվա կտրվածքով, որպեսզի ամբողջական պատկեր ունենանք։ Ակտիվության ընդհանուր ծավալը 2 տարվա կտրվածքով միջինացված եմ ասում, ասենք ավելի կոնկրետ, պաշտոնական վիճակագրական նաեւ տվյալները ասենք հիմք ընդունելով, մոտ մի 30%-ի կարգի է ընդհանուր ակտիվության 2 տարվա կտրվածքում, ընդհուպ նաեւ 2018 ավելի ակտիվ, քան 19-ը։ Գործարքների նկատի ունեմ։ Եվ ոչ միայն գործարքների, ֆինանսական ներարկումների, որտեղ 2019 թվականի ենթադրենք ֆինանսական մասը, որը շինարարության ոլորտում ինքը ներառել է ամբողջությամբ, մոտավորապես մոտ մի 800 միլիոն դոլարի համարժեք դրամի կարգի է միջինացված եմ ասում, մոտավորապես ասենք էլի, որը որ ընդհանուր առմամբ մի 5%-ի կարգի է ասենք, հավելյալ ասենք նախորդ տարիների համատուցանք կամ 10%-ի կարգի, այսինքն ինքը ցուցանիշներով այդ կտրվածքների շրջանակում է։ Նույնը նաև վերաբերվում է գործարքների աճին, այսինքն գործարքները նույնպես 19 թվականը մոտ 11-12 ենթադրենք, այսինքն այդ քանակային առումով, եթե վերածենք, որտեղ պետական գրանցում է ստացել, որը կարա ասենք այդտեղից արդեն մասնաբաժի, որոնք են ասենք արգու վաճառք։ Նպաստող գործոնները բնականաբար նախ եւ առաջ քաղաքական իրավիճակի փոփոխությունը, որը ասենք մարդկանց մոտ տվեց ասենք համոզվածություն, որ գործելու, ակտիվ գործելու ավելի ժամանակաշրջանն է առաջինը։ Երկրորդ կարևոր գործոններից մեկը 2-3 տարի առաջ ընդունված բանկային օրենքի, ասենք կապիտալի եկամտահարկի վերադարձի մասին։ Բացի վերադարձ ավելի շուտ էր ընտրված, վերադարձ արդեն մոտ 6-7 տարի կլինի, արդեն ինքը աշխատում է, անթադ քննարկվել է դրա չեղարկումը եւ այլն, բայց ասենք առաջին կարծես դիմակայում է այդ ամենին, դիմակայում է, չնայած ծավալային առումով անցած տարվա 19 թվականի մոտ 8 միլիարդ դրամի չափով փոխհատուցում է տեղ ունեցել եւ ինքը շարունակական միտում ունի այդ առումով եւ պատահական չի, որ շահագրգիռ գիտատեսությունները իրենց բացասական եզրակացություններով անընդհատ խոշապային տրամադրությունը փորձում են արտնացնել, որ մեծանում է, կարելի է չեղարկել, կարելի է նվազեցնել, կարելի է այսպես անել եւ այլն եւ այլն։ Դա սոցիալական ծրագիր է, միսը ես չեմ կիսում այդ կարծիքը, որ դա սոցիալական ծրագիրը, դա ասենք երևի միակ, ասենք նախորդ կառավարությունների ժամանակ ընդունված գրագետ որոշումներից մեկն է, որը որ շուկայի աշխուժացման հիմնական գործոն կարելի է դիտարկել։ Հա, որովհետև տևական ժամանակ շուկան անկում էր։ Անկում էր ապրում, դա ամենակարևոր գործոնը կարելի է դիտարկել, որովհետև եկամտարկի պետության կողմից փոխհատուցումը պետք է ամբողջականության մեջ մենք դիտարկենք։ Պետք է հասկանանք, որ վերջ-վերջո գործարքները ամբողջությամբ կատարվում են բանկային, երբ որ թափանցի կատարվում են, այսինքն այդտեղ ստվերը իսկապես բացառվում է նախ ամենակարևոր գործոնն, այսինքն առաջվա ընդունված պրակտիկան 10 տարվա կտրվածքը դիտարկեն ոչ իրատեսական թվերի ձևակերպում, մյուս, այդտեղ բանկային ամասով բոլոր ուզում են եկամտար ամբողջությամբ օգտվել։ Այսինքն սպիտակ դաշտում են աշխատում։ Դե չէ, կարա սպիտակ չլինի, պատկերացրեք ամբողջ ինքը գումար չունի, որ ինքը վճարի, եթե սպիտակը դառնում է ծավ, ինքը կանխավճարի, խնդիր առաջանում եկամտար կնա գործունում, արդեն իմաստազրկվում է իր գործառույթը, որպեսզի ասենք ինքը դրանով ասենք էֆեկտիվ շահած ինքը դուրս գա այդ արանքում։ Այսինքն պետությունը այդ ամբողջականությամբ այդ շարժը, այդ 5-10% անոստեկոս տարուկան կտրվածքով աշխուժությունը ինքը փոխկապակցված շինանույթների վաճառք, դրանից բնակարանների ասենք ակտիվացում, շինարարության ոլորտի ակտիվացում, պլյուս եթե բնակարանը կանգնում է այնտեղ արդեն կահույքի, միսի տեխնիկայի մնաց ամեն ինչի ասենք ահավորանքի, միս ասենք շրթայական ռեակցիա գնում եւ այլ ոլորտների ակտիվացում եւ դրա վերջաբանել գույքարկի տեսքով արդեն ինքը վերջում է համայնքային բյուջե տարեկան կտրվածքով լուրջ գումարների մասը առաջացնում,
Եվ պլյուս դրան նաև եթե բնակիչները նոր բնակարանների առաջնային շուկայի ասենք ավելացումը տալիս են նաև գազի ծավալների, հոսանքի ծավալի ավելացում, մնացած այսինքն փոխկապակցված բազում ճյուղեր կան, որ պետությունը իր դիվիդենդները այսպես թե այնպես ինքը վերցնում է եւ չի կարելի դա միայն եթե դիտարկումը պետք է ամբողջականության մեջ դիտարկվի։ Իհարկե պետական գերատեսչության ղեկավարների այսպես ասած մտածելակերպը Որ գերատեսչություններն են, որ արդեն քննադատում են եւ ուզում են, որ առաջ սահմանափակվի։ Կոնսերվատիզմը առաջերտի միշտ ֆիննախը պետքա լինի, ասենք, որտեղ պահպանողական եւ ասենք ֆիննախը պետքա լինի, որտեղ իր բացասական եզրակացությունը։ Ինչու հաշվել չգիտեն այս ձեր ասած տնտեսական էֆեկտի իր ամբողջությամբ։ Գիտեք ինչ, պետությունը ընդհանրապես կառավարվում է կոնֆլիկտների, այսպես ասած, հակակշտների ինստիտուտի ներդրումով, որը ցավոք ես կարող եմ ասել, որ մեզ մոտ ինքը բավարար մակարդակ չեմ կարող դիտարկել, որտեվ միշտ պետք է էկոնոմիկայի նախարարությունը սուր կոնֆլիկտի մեջ լինի ֆիննախի հետ, ֆիննախը հարկային տեսության հետ, հարկային տեսությունը էկոնոմիկայի նախարարության հետ, այսինքն այդ կոնֆլիկտների ուղակում պետք է ասենք նաև գրագետ աշխատի ազգային ժողովի ընտրված պատգամավորները, որտեղ փորձագիտական եւ մասնագիտական ворակով ասեն կարողանալ այդ ամենի լուծումը տալ, որտեղ նույնպես ես չեմ կարող ասենք շատ բարձր գնահատել, ասենք որտեղ օրես դրական նախագծերը որ դիտարկում ենք, երևի 10%-անոց էֆեկտիվություն կարող ենք ասել, որ կարևորության, որը որ կտար ռեֆորմների շուկայի աշխուժացման, առաջխաղացման, որտեղ նախագծերը ինչ որ ես տեսնում եմ ազգային ժողովը որ դրվում է քննարկման, հիմնականում ուղղված են հավելյալ գումարներ հավաքագրելու, տուգանելու, պատժելու, այսինքն ինչ որ ավելի պատժի եւ ասենք սեղմելու ավելի ֆինանսների կառավարելու, եղածը կառավարելու, բայց հավելյալ արժեք ոչ բազան ավելացնելու, հավելյալ արժեք ստեղծելու վրա, այսինքն այդտեղ խոր ուղղվածություն չկա։ Իսկ երկրի զարգացումը որպես գործարար ես դիտարկում եմ միայն աշխատող ձեռնարկությունների եւ աշխատող քաղաքացիների ծավալային եւ որակական աճի մեջ։ Այսինքն հարցը բարձրացվում է, իրենք ասում են, որ քանի որ շաստվեր կա, հələ պետք է եղած է կոպիտ ասած հարկենք եւ բերենք սպիտակ դաշտ, հետո նոր մտածենք մնացածի մասին, կամ պետք է զուգահեռ դա անել գուցե։ Եթե մի հիմարությունը դուրս են քշում ղելացի բան չտալով, ուրիշ հիմարություն է մոտ գալի, այսինքն հիմար օրենքները դատապարտված են հիմար կատարմամբ։ Այսինքն դա չի լինում այդպես որ ենթադրենք։ Նշեք մի երկու հիմար օրենք, խնդրում եմ դրանց հետ կապ, դրա հետ կապված։ Վերցնեմ նախորդ կառավարությունների ժամանակ շքեղության հարկը մցրեցին, ենթադրենք հիմար օրենքը, որտեղ հավելյալ ասենք մեքենաների շքեղության հարկի տակ ընկնող մեքենաները պետք է մաքսազերծվեր, խոսքի օրինակ, մինչև 62% եւ 400 շքեղության հարկի տակ ընկնող մեքենաների տեսակարար կշիռը 400 հատից դարավ 40 հատ։ Եվ ասենք այդ օրենքի նախագծի հեղինակները ոչ մեկ չեր հաշվարկել։ Նրանք մտածում էին, որ 400-ը թող չպահպանվի, կպահպանվի իթեկուզ 300-ը, ավելի շատ կվերցնեն գումարը։ Բայց 10% իղավ էֆեկտիվությունը եւ ասենք պետությանը իմ գնահատակելով 3-4 տարվա մեջ մոտավորապես մի 50 միլիոն դոլարից ավել, 60 միլիոն դոլարից ավել վնաս է հասցվել։ Եվ ցավոք, քանի որ մենք ճունենք նաեւ պետական պաշտոնների պատասխանատու ինստիտուտը գրագետ ձևակերպված չի, օրեսդրորեն դա ձևակերպված չի, նման պաշտոնաները շարունակում են կառավարել, զարգացնել, ասենք գոնե մի 5 տարի 10 տարի զրկվեն, ենթադրենք ովքեր այդ ասենք ոչ խելամիտ օրեսդրական նախաձեռնությունները հանդիս են եկել։ Ես հիշում եմ այն ժամանակ, երբ որ այս հարցն էր հենց օրակարգում, Վարդան Այվազյանն էր սկզբանե դեմ, հետո նաև բավական ջանք գործադրեց, որպեսզի վերականգնվի այդ օրենքը այն հին ձևով, որը որ կար, այսինքն ինքն էր ասում, որ քչանում է պետական։ Հովիկ Աբրամյանի վարչապետության ժամանակ չարգվեց դա, ասենք, որ առաջի գրագետ քայլերից մեկն էր, որը որ ոչ ունի լիան նաև ասենք։ Տեսեք, անցյալ տարի շինարարության ոլորտում եղել է մոտավորապես 4% ակտիվություն ընդհանուր, այո, որը որ բավական 4 պլյուս, հա, որը որ բավական այսպես հետարքիր տեմպ է, ինչի որովհետև մենք տևական ժամանակ 2008-2009 թվականից հետո ունեցել ենք անկում ոլորտի եւ ինքը համարվում էր Հայաստանի, այսպես ասած, ոնց ասեմ, հոլանդական հիվանդությունն է այդ ժամանակ, հա, եթե այսպես ձևակերպենք տնտեսագիտական տերմիններով եւ պատկերավոր, որովհետեւ ՀՆԱ-ի մեջ բավական մեծ տոկոս էր կազմել։ Հիմա որքան է ինքը ՀՆԱ-ի մեջ, եթե տեյակ եք, եւ արդյոք զարգացումը ինքը բնականոն է եւ բնական է այս ոլորտում, եւ չկան արդյոք այն փուչիկները, որ կարող են ձևավորվել հենց այս շինարարության ոլորտում։ ՀՆԱ-ի մեջ ինքը տեսակարար կշիռ, եթե նախկինում մոտ 11-12% էր, ինքը մի քանի տոկոսի բարձրացում է, մոտավորապես մի 15% կարգի կարող է իր տեսակարար կշիռը կազմել անշարժ գույքի, բայց իր կարևորությամբ շատ ավելի լուրջ տեղ է զբաղեցնում, որտեղ ինքը կարող է
մենք 2000-ից 2007 թվականով ինքը լոկոմոտիվի դեր է տալել տնտեսությունը նույնիսկ այդ ժամանակահատվածում։ Լոկոմոտիվի դեր է տալել այդ ժամանակահատվածում Հայաստանի տնտեսության զարգացումը, ամբողջ Սփյուռքի ակտիվացումը հիմնված էր անշարժ գույքի, դա փուչիկ չէր։ Դա ուղղակի այդ ժամանակահատվածում անշարժ գույքը ինքը հարկման մեխանիզմներ ուրիշ էր, ասենք ոնց որ օֆշորի մեխանիզմի կարգով էր ինքը ֆիզիկական անձը չէր հարկվում եւ դա նպաստում էր որ բազում ֆինանսական դաշտ ոնց որ ասենք արաբական միացում ամերիկացիների մյուս ասենք հոսք էր կայանում եւ դաշտը ակտիվանում էր եւ 2007 թվականի հունվարի 1-ի օրենքով արդեն դա չեղարկվեց հետո 2009-ին դրվեց գույքի կրկնակի հարկում հետո ավելացվեց նաեւ հասարակական նշանակության գույքերի ասենք հավելյալ ավելացած արժեքի հարկով գանձելու արտադրող մեխանիզմը ոչ թե եկամտահարկից էին հարկում, միայն վերջերս են դա չեղարկել։ Այսինքն մի քանի անգրագետ այսպես ասած օրենսդրական քայլեր, որոնք տվեց տնտեսության ասենք հոսքի լուրջ քնթիներ առաջ կանգնեցրեց ամբողջ ճյուղան։ Հիմա փուչիկներ, որ խոսում են նրա մասին, որ այս ակտիվացումը կարող է որոշակի փուչիկներ ձևավորել այդ ոլորտում, կա նման խնդիր, որովհետև երբ որ մենք նայում ենք, շատ է ահավոր առաջարկը հիմա, այ այստեղ շենք է կառուցվելու, այստեղ շենք է կառուցված, եկամտահարկի վերադարձով հնարավոր է եւ այլ եւ այլ, շատ անգամ նայում ես անհայտ ծակման ընկերությունները ընդհանրապես, հա, խնդրեմ։ Միանշանակ ռիսկերը կան, ռիսկերը շատ լուրջ մակարդակի վրա է, շատ լուրջ մը, որտեվ առաջին խնդիրը նա պատահական բավականին լուրջ ոչ պրոֆեսիոնալ, ոչ թե շինարարության ոլորտում, այլ բիզնես ոլորտում պատահական մարդիկ, որոնք առողջություն չունեն, ինչ որ ֆինանսական կարողություն կա, փորձում են իրենց ասենք դաշտում հայկական հիվանդության հետ համատեղ, այսինքն մոդայիկա ինչ որ ասած, որ ասենք ում բարվեստալի, գիտես ինչ որ շենք ասարկում, ինչ որ այդ հասկացողությունը կա, դա Եվ հաճախ մենք շատ ենք առնչում, մեր մոտ փորձում են խորհրդակցություն ստանալ եւ ասենք խորհրդատվություն ստանալ եւ ասենք կարծիքը, շատ հաճախ ընդհանրապես կարծիք չենք հայտնում, որտեվ եթե հաշվարկների մեջ միան շինարական արժեք եւ վաճարկի գինեն նախատեսում, մնացածը մտովի արդեն շահույթ են պատկերացնում, այդտեղ ասելու բան չունես դու ուղղակի, էլի, որտեվ բազում խութերից փողի արժեք, ծավալային կորուստ, ժամկետի կորուստ, ենթադրենք ինչպես վերահսկել դրանք։ Մեխանիզմները վերահսկման մեխանիզմները իհարկե դա հիմնականում բանկերից ֆինանսավորման աղբյուրներ ստանում են, բանկերը իրանց զգուշավորությունը սկսել են արդեն ցեստենից ցուցաբերել եւ ասենք փորձում են ամեն պատահական կառուցապատող անվտանգ հանդես գալացողի հետ նոր աուդիտ անել, նոր ասենք ֆինանսավորման գործընթաց ասել։ Դա ռիսկերի գնահատում իրականացում։ Բայց այստեղ ուրիշ խնդիր ունենք։ Ակտիվ շրջանառության մեջ է դրվում նաև գույքահարկի օրենքի փոփոխությունը։ Եթե գույքահարկի օրենքի փոփոխությունը եւ ասենք խոսքի օրինակ եկամտարկի հարկի նվազեցումը կամ չեղարկումը ենթադրենք միաժամանակ դա կատարվեց, որը որ ասենք դա տեսանելի է, այսպես ասած սեր ու շինման պատտվում է այդ երկու ոնց որ հասարակության գլխին այդ երկու էլեմենտը, ինքը որպային շինարարության ոլորտի ակտիվությունը այսպես ասած սառեցվեց, դա ասենք սառեցում, ինքը կարա ասենք դա արդեն ձերասած փուչիկների կամ այդտեղ նման իրավիճակներում ոչ պրոֆեսիոնալ դաշտում գործողները դառնում են նման պարարտանյութ։ Այսինքն սկսեն սև շուկայում աշխատել։ Սև շուկա չեն սկսի, ուղղակի ասենք իրանք կգնեն խնդիրների մեջ, իր հետ տանելով նաև բանկերի խնդիրներ առաջացնելով նաև հասարակության եւ քաղաքացիներին ընդ որ քանով այսպես քաղաքացիների մոտ էս հարցերը կա, այս նոր կառուցվող շենքերը, հա, որ դուք ասացիք նաև որ ոչ պրոֆեսիոնալներ են եւ այլն, որքանով են նրանք որակով ընդհանրապես, դրանց որակը որևէ կերպ վերահսկվում է։ Որակը ինքը պետական, ասենք, կանոնակարգը, ասենք, ինքը ավարտական ակտի հետ կապված միս այդ մեխանիզմները կան, բայց որքանով է քաղաքացին կրթված եւ ասենք ոսկի օրնակ հասկանում այդ գումարով ինչ է ձեռք բերում, այդտեղ մի քիչ անելիքներ շատ կան։ Մենք ինքներս այդ դաշտում հիմա փորձում ենք մեր հասանելի հարթակներով կրթել քաղաքացուն, ասենք, որ հասկանա, ենթադրենք մեկ խոսքի օրինակ, քանի բնակարանին քանի հատ լիֆտ պետք է հասնի, քանի հատ ասենք այդ նորմալ նորմերը, որպեսզի ասենք, որտեղ դա քաղաքացուն լրացուցիչ կոմֆորտ է ապահովում, այսինքն դա կարող է տնտեսվել կառուցապատողի կողմից։ Չլինի 100 բնակարանով շենքում մի լիֆտ։ Մեկ լիֆտ, խոսքի օրինակ ասենք, ու տես բազում բաներ, ասենք կապված էներգոխնայող շենք, մյուս, որտեղ ասենք ժամանակի առումով ինքը կարող է ասենք ավելի տնտեսվարող ենթադրենք վճարումներ կատարի, պլյուս այդ սպասարկման վարձերի հետ կապված խնդիրները, որտեղ այդտեղ բավականին շատ է սիրողական մակարդակի։ Այդ վերադառնալով ձեր ասած սոցիալական թե տնտեսական այս ծրագիրը,
նախկին նաև կառավարության ներկայացուցիչները ասում են, որ բավական է, որովհետև թիվը մեծացել է 8 միլիարդի է հասել, հա, եկամտի վերադարձը, եւ պետք է վերափոխել այս ծրագիրը, վերանայել, որովհետև ինքը ի սկզբանե մտածված էր եւ պետք է լինի սոցիալական, այսինքն իրենք ասում են, որ հիմա բնակարաններ են առնում նրանք, ովքեր որ ունեն 1-ը, 2-ը եւ կարող են նաեւ 3-րդ առնել կամ 3-րդն են ձեռք բերում, իսկ նրանք, ովքեր որ իսկապես դրա կարիք ունեն, չեն կարողանում օգտվել այդ ծրագրից։ Արդյոք ճիշտ է այս մոտեցումը։ Ես կարծում եմ, ընդհանրապես խնդիրը առաջանում է եւ որ ճյուղը, որ ընդհանրապես պետական կառավարման համակարգի մեջ արատավոր երևույթ կա, որտեղ որ աշխուժություն կա եւ ասենք ֆինանսական մաս կա, եթե ուշադրությունը շատ են դարձնում, խնդիրները ծնվում են։ Այսինքն հիմնական խնդիր առաջանում է ոչ թե ոնց որ հիվանդությունից, այլ բուժումից, ոնց որ բժշկության մեջ, էլի, այսինքն մասուցան, միշտ ասենք ոնց որ բժշկության մեջ ենթադրենք խնդիրը հիվանդությունից չի առաջանում, բուժումից, այսինքն սխալ բուժումից, երբ որ ասենք փորձում են ինչ-որ ավելի խելամիտ բան անել եւ ասենք ոսկե օրնակ ստանում են ճիշտ հակառակը եւ ոչ ակնկալված, այսպես ասած, արդյունքները։ Ես նշեցի, որ եկամտա հարկի, այսպես ասած, իր կարևորությունը պետք է ամեն ինչ դիտարկել ամբողջականության մեջ։ Եթե հաշվարկումը պետք է հաշվարկվի, եթե նվազվեց 5%-ը ակտիվությունը, ենթադրենք, դա ընդհանուր առմամբ 5%-ի չժանարության աճ է, այդ ընդհանուր ծավալի մեջ, ինչ կարգի էֆեկտիվություն է ապահովում, ինչ փոխկապակցված մյուս, այսինքն ամբողջականությամբ պետք է նայվի։ Իսկ մենային այդ 8 միլիարդը չպետք է դիտարկվի եւ շենքի շինարարությունը։ Շինարարությունը ամբողջությամբ, դա ասենք, դա սոցիալական չի, դա ինքը ասենք ամբողջ շուկան ակտիվ պահելու, ասենք, հնարավորությունները, պլյուս ասենք փոխկապակցված այդ բիզնեսների, բանկերի մնացած ակտիվության։ Եվ վերջին հարցը, ովքեր են Հայաստանում բնակարան առնում։ Ինչի՞ է մեզ հարցը տալիս, ովքեր, որովհետև կան արդյոք, որ ասում են շատացել են, որ Սփյուռքից են գալիս եւ բնակարան վերցնում։ Կա նման տենդենս, դուք տեսնում եք հատկապես քաղաքական կոչերից հետո, որ եկեք Հայաստանում բնակարան ձեռք բերեք եւ այլ եւ այլ։ Շոշափելի, այսպես ասած, կտրուկ տարբերություններ չկան, ասենք, բայց մենք այստեղ խնդիր ունենք անշարժ գրքի շուկայում նաեւ թույլատրությունների, լիցենզաների, թույլատրությունների ճարտարապետության ոլորտում։ Մենք լուրջ խնդիրներ ունենք այդտեղ, կանոնակարգված չի, անձերի վրա է դրված։ Առայժմ պետական պաշտոնյայի բիզնես սերտաճման մեխանիզմները նորից սկսել են ձևավորվել։ Այսինքն պաշտոնյաները սկսել են տներ փոխկապակցված, ասենք, հա, դե հիմա նոր վերջի դեպքը ընդհանրեն քաղաքաշինության Վերմիշյանի ընդհանրեն ձերբակալությունը, դա ինչի արդյունք էր։ Բայց ասենք, ես այստեղ չեմ տեսնում նույն քաղաքաշինության, ասենք, նախագահի ընդհանրեն կոմիտեի նախագահի սխալը, որտեվ իսկ ինչա, 1 տարի առաջ չգիտեին, որ ասենք փոխկապակցված ընդհանրեն բիզնես գործունեությունը ծավալվում։ Ինչու են մարդուն թույլ տալի ընդհանրեն գահասնի այդ կետին։ Հիմա էլ բավզու բնակավարներ կան, որտեղ պետական պաշտոնյաները բիզնես սերտաճման, այսինքն մեջ աստիճանաբար, այսպես ասած, ավելի հետաքրքիր իրավիճակ են ստանում, որտեղ դա գայթակղի չա, որտեղ, ինչպես ասում են, ժողովրդական ինստիտուցիոնալ լուծումներ չի տրված այդ առումով։ Լուծումը չէ, այսինքն պետական պաշտոնյայի ամբողջ գայթակղությունը, ասում եմ, կորում է, եթե չարաշահելու հնարավորությունը ձեռքից վերցնում են, եթե չարաշահելու, այսինքն պետքա հակակշիռներ, ես նշեցի, որ դրա ամեն ինչի կառավարումը հակակշիռներով է միայն, այսինքն նույն հանձնաժողովի մարդիկ, որքեր որոշում են կայացնում, ինքը փոխկապակցված շահերի բախում կա։ Իսկ որ դուք ասացիք ճարտարապետության հետ կապված խնդիրներ, այս հարցը անպայման ուզում եի փոշոշափենք, տեսեք, իհարկե նաև այս խնդիրն էլ կա, երբ որ նոր բնակարաններ են կառուցվում, նոր շենքեր, իհարկե բնակֆոնդը ընդ հարմացվում, դա էլ է կարևոր, հա, որովհետև մեր Երևանի հատկապես շենքերի մի զգալի մասը կամ վթարային են, կամ վթարայինի մոտ են, կամ մեծ փողեր է պետք այնտեղ ներդնել, որպեսզի դրանք վերանորոգվեն եւ դառնան պիտանի եւ այլ եւ այլ, եւ այսպես նաեւ կարելի ասել հարմացվում է բնակարանային ֆոնդը, բայց դրա այդ մեկտեղ մենք տեսնում ենք ճարտարապետական, չգիտեմ, ինչ որ մի իրավիճակներ, որ քաղաքաշինական կանոնների խախտումներ, որ բերում բակում են շենք կառուցում, հա, կամ այն շենքերը ինքան մոտ են իրար, որ հանկարծ մի հատ, ասենք, արտակարգ իրավիճակ ստեղծվի, այնտեղ չեն կարող ավտոները մտնել դուրս գալ, մարդկանց տարանում հնարավոր չի կազմակերպել։ Այս խնդիրը կա։ Խնդիրը միանշանակ կա, ներկայապային ուղակի այդ խնդրի ուշադրություն դարձնելը ուղակի ծնոմա մեկ ուրիշ ծայրահեղություն։ Հիմա էլ ասենք ենթադրենք, երբ որ որոշումներ են կայացնում կամ թույլատրությունների շրթանի աշխատում, այդտեղ ծայրահեղության բերվում, այսինքն ինվեստորի, ասենք, ներդրողի շահի սպառ բացակայում է այդտեղ հաշվարկը, այսինքն երբ որ որոշում են կայացնում, պետական լիազոր մարմինի մեջ պարտադիր պետքա փորձագետ ունենան, որը հաշվարկի ենթադրենք, եթե իրան այսինչ պայմաններ է տալի, դա դեռ երբևիցե կարա այդ պայմաններով կառուցվի թե չէ,
Այսինքն զուտ, որտեղ դա դրված է սիրողական մակարդակի, սիրողական մակարդակի, ճաշակի և պատկերացումների վրա է դրված, սիրողական մակարդակի վրա դրված, որոշումներ կայացման իրավասությունը։ Անձ իրավունք չունի, պետք է ասենք, թափանցիկ լինի, զոնինգ լինի ամբողջ Հայաստանում, պետք է լինի բարձրությունները, ցածրությունները, ես պետք չպետք է ճշտվի ճարտարապետից, գլխավոր ճարտարապետից, դիզայներից, միուսից, պետք է մենք թափանցիկ էլեկտրոնային տարբերակով բոլոր մետրոյով մտնես իմանաս, որտեղ թույլ է տրված, ինչ չափանիշներով, ինչ բաներով, ես ստանդարտ բոլորի համար։ Իսկ այստեղ արդեն սիրողական մակարդակի կարա մեքենասի ընդհանրենք դու բակում կառուցեն ու դուք քեզի ասենք շենքում 100 հատ պարկինգ ունենաս, միսին ասի 20 հատ եմ թույլ տալի, միսին 5 հատ եմ թույլ տալի, խոսքի օրինակ։ Այսինքն դա բայց ամենի իրավիճակն է, ամենի նման իրավիճակ, ինքը տալիս է ներդրման հետաձգում, տալիս է ընդհանրեն քննիներ, որտեղ ասենք պետք է հաշվի առնեմ ի գրունտը, միուսը այս դա հնարավոր է, թե չէ տեխնիկապես դա ինչ բերանստում ինվեստորի վրա նաև ինչ ծանրություն ասենք։ Այսինքն ինքը ամբողջական լուծումը պահանջում, իսկ դա միայն թափանցիկ, այսպես ասած, եւ ասենք ոչ անձերով, ոչ էլ հանձնաժողովի մասերով, որտեւ ճարտարապետների միությունը հիմա փորձել է խառնվել, ասենք, որոշումների կայացման մեջ, որպեսզի լիցենզավորումները, որակավորումները մասնակից լինի, այնտեղ էլ այնպիսի որոշումներ ընդունում, որ ենթադրենք այն բոլոր բազա բնակարան շենքերը, որտեղ լուրջ ֆինանսական հետարցում կա, միայն ակսակալներ իրավունք ունեն, նախաձեռնող 7000 ճարտարապետները պետք է խաղից դուրս մնան, իրանք իրավունք ունեն միայն ավտոտնակ, ինչ որ մի հատ ասենք խոսքի խորթանոց, նախագծելու մի այդպես մի 20 տարի միջև դառնան, խելացի չեն, բայց ասենք դա ես հակառակը կասեմ, եթե ինչ փայլուն գեղեցի միտքա գալիս է 7000-ներից, ոչ թե ասենք ակսակալներից։ Շնորհակալություն պարոն Բաղդասարյան հետաքրքիր զրույցի համար։ Civilnet-ի հյուրը Ակցիոն Հոլդինգի նախագահ Հակոբ Բաղդասարյանն էր։